Ավանդույթ, որ երբեք չի հնանում ու չի մոռացվում աղի բլիթ, Աստղիկ Եդիգարյանը որքան էլ զարմանալի է պատրաստում է առաջին անգամ, բաղադրա տոմսն էլ ինքն է հորինել։ Օգտագործենք ջուր, մեծ քանակությամբ աղ, նո մոտավորապես 2, 3, 4 թեյ գտավ, կարելի նաև մի փոքր սոդա, կես թեյ գտավ, աչքի չափով ձեթ, մոտավորապես 1-1.5 ճաշի գտալու չափով և կսկսենք արդեն մեր պրոցեսը։ Խմորը հունցելիս տիկին Եդիգարյանը մտովի տեղափոխվեց մանկություն, հիշում է դպրոցական տարիներին դասընկերների հետ մի քանի անգամ պատրաստել են, առանց հավելյալ պարագաների, ջուր, այլյուր ու աղ իրար խառնելով թխել են բլիթներ ու բաժանել հասակակիցներին։ Առանձնապես հավատ չեմ էլ տածել երբևէ, որ ում երազի տեսար նրա հետ պիտի ամուսնանաս։ Այդուհանդերձ անում էինք, ուտում էինք, հիմա չեմ էլ հիշում, երազ տեսել եմ, չեմ տեսել, ում եմ տեսել, տազնիկ չեմ հիշում, բայց խորհուրդ կար դրա մեջ, էլ եմ ասում, սպասում կար, ինչ-որ հետաքրքիր բանի մտածում կար։ Խմորը պատրաստ է մնում է բացելու կտրատել, ամեն ինչ պետք է անել մեծ սիրով ու նաև նորամուծությամբ, սկզբունքներին չի դավաճանում նույնիսկ խոհանոցում, հատուկ կտրատում է մեծ ու փոքր սրտեր, ահա թե ինչու։ Մեծ սիրտ ունեցողներին մեծ է գտակ, փոքրերին էլ կասեք, որ մինչև հաջորդ տարի սրտեր մեծացնեն։ Ջերոցը սկզբից շատ տաք են կանում, բայց դնելիս… Աղի, բայց միևնույն ժամանակ ախորժալի սրտիկները պատրաստ են, մնում է այն վայելել մեծ սիրով ու հավատքով։ Թող սեր լինի բոլորի ընտանիքներում, որովհետև այնտեղ, որտեղ սեր կա, այդ ընտանիքը սիրո պտուղներ կտա։ Եվ այդ սիրո պտուղները վաղը կդառնան սիրո հասարակություն։ Իսկ այդ սիրո հասարակությունը իր նպաստը կբերի, որպիսի այս ժողովուրդը, այս երկիրը և այս իշխանավորները սիրով մոտենան իրենց։ Սուրբ Սարգսի տոնը սկսվել էր 2 շաբթի օրը պահկով, վերջինիս առանձնահատկությունն այն էր, որ կենդանական մթերքների ձատ չէին ուտում նաև աղանձ ու փոխինձ։ Ասում են Սուրբ Սարգսն այդ օրերին շրջում է սարերում, իսկ հիշյալ արգելքները խախտելու դեպքում նա կենթարկվեր զանազան վտանգների։ Այդ հինգորյա պայեցողության շրջանը վերացրել եք, թողել եք միայն աղի բլիթը, բայց ավելի լավ է, որ գոնե մի բան կա, քան թե ընդհանրապես ոչինչ չկա։ Ես նպատակ չեմ ունեցել իմ կեսին գտնելու, որ աղի բլիթ ունեի, հետո մեր երիտասարդության ժամանակ տղաներին դա չէր վերաբերում, միայն աղջիկներն էին այդ սպասումը ունենում։ Խորհրդային միության տարիներին տոնի հանդեպ հետաքրքրությունն առավել փոքր է, Չիրակի մարզպետն է հիշում երիտասարդության տարիներին ավանդույթը լայն տարածում չուներ։ Սուրբ Սարգսի այդ հիշերը, ինչ երազ որ տեսնում ես, տարի դեպքով շարունակվելու է, գնալու է, մեր տան մեջ եղել է, իհարկե, մարիկս, ծնողներս հավատացյալ եղել են, եվ այդ ավանդույթները մեր տան մեջ փոխանցվել է։ Լրիվ անկես, որ ասեմ, չեմ կերել, չեմ տեսել, բայց ամուսնացել եմ։ Գյումրու քաղաքապետը լավ է հիշում, իրենց տան ավանդույթի համաձայն ամեն տարի բլիթներ պատրաստվել են, ինքն էլ օգտվել է, սակայն ամեն անգամ սպասելիքները զուր են եղել։ Մեր տանն էլ մայրս թխել է, ինչ որ տեղ նաև այդ բլիթը բաժանել ենք տարբեր մասերի, ու ամեն մի երեխան, դա ես 2 քույր եմ ունեցել, եւ ես միակ տղան եմ, այսինքն Արուս Ավագն էլ ընտանիքի։ Եվ երբ որ այդ աղի բլիթը ուրեմն համտեսեցի, այդ կոպեկը ինձ ընկավ, ասեմ, որ կերել է, բայց երազ չեմ տեսել։ Այսօր սիրո ընտանիքի ամուսնության մասին պատկերացումները փոխվել են, ավագ սերունդը միայն դիտողի ու խորհրդատուի դերում է։ Իսկ ավանդույթները, այն բոլոր ավանդույթները, որոնք ամրացնում են հայի ընտանիքը, ամրացնում են մեր ընտանիքների մեջ սերը, հավատը մեկը մյուսի նկատմամբ, ես գնում եմ, որ դրանք ամենապարսագույն արժեքներն են։ Մեր երիտասարդությունը լինի շատ երջանիկ, կարողանա իրականացնել իր բոլոր նպատակները, կյանքում լինի հասարակության համար շատ կարևոր անձնավորություն։ Իհարկե, որ նաև ընտանիք կազմեն Սուրբ Սարգսի բարեխոսությամբ և Աստծո օրհնությամբ։
Միայն ավանդույթների պահպանումը հասարակության մեջ մշտարթուն կպահի սիրով ընտանիքի գաղափարը, իսկ դրան կպահպանվեն այնքան ժամանակ, քանի դեռ իրագործվում են յուրաքանչյուրիս կողմից։ Հեղինե Մանուկյան, Խաչատուր Գևորքյան, այսօր